Դերասանուհի Նոնա Սաֆարյանն այս շրջանում կրկին հեռուստադիտողի ուշադրության կենտրոնում է՝ նկարահանվելով Ելենա Արշակյանի նոր ու սպասված հեռուստասերիալում «Հարսնաձորի լեգենդը»։ Այս անգամ նա էկրանին ներկայանում է Լալայի կերպարով՝ բարդ, խորը և ճակատագրով կնոջ, որի պատմությունը միանգամից գրավում է հանդիսատեսին։ Լալան սերիալում այն կերպարներից է, որի կյանքը լի է կոտրված հույսերով, ցավով ու չլռող պայքարով։ Նրա եղբայրը Սաքոն, չհանդուրժելով Լալայի սերը Աշոտի նկատմամբ, նրան վռնդում է տնից։ Այդ դավաճանությունը հատկապես ծանր է, քանի որ Աշոտը ոչ միայն Լալայի սիրելին էր, այլ նաև Սաքոյի մտերիմ ընկերը, նրա հետ հաց կիսած մարդը։ Այդ պահից Լալան մնում է միայնակ, առանց ընտանիքի աջակցության, կանգնելով կյանքի ամենադաժան փորձությունների դեմ։ Նոնա Սաֆարյանի մարմնավորած Լալան ուժեղ է, բայց ոչ կոպիտ, խոցելի է, բայց ոչ կոտրված։ Նա միայնակ անցնում է իր ճանապարհը, կրելով իր ներսում և ցավը, և ճշմարտությունը։ Ժամանակի ընթացքում Լալան վերադառնում է ոչ թե վրեժ լուծելու, այլ արդարությունը վերականգնելու համար։ Նրա նպատակն է բացահայտել Աշոտի երեխաներին ճշմարտությունը, ով է իրականում սպանել իրենց հորը, և ինչու են նրանք տարիներ շարունակ անարդար մեղադրել Աշոտին իրենց լքելու համար։ Լալայի վերադարձը սերիալում դառնում է շրջադարձային պահ, որը խոստանում է լարված զարգացումներ և հուզիչ բացահայտումներ։ Նոնա Սաֆարյանն այս կերպարում հերթական անգամ ապացուցում է իր դերասանական վարպետությունը։ Նրա խաղը լի է ներքին լարվածությամբ, լռությամբ, խոսող հայացքներով ու զգացմունքային խորությամբ։ Լալայի կերպարը պահանջում է մեծ հոգեբանական ճշգրտություն, և Նոնան այդ բարդությունն իրականացնում է մեծ նրբությամբ, դարձնելով կերպարը կենդանի, իրական և ցավոտ, բայց մոտ հանդիսատեսին։ Այս ամենին զուգահեռ այսօր դերասանուհու համար առանձնահատուկ օր է։ Նոնա Սաֆարյանը նշում է իր ծննդյան տարեդարձը։ Գեղեցկուհուն դեռ գիշերվանից շնորհավորել են նրա ընկերները, գործընկերներն ու գոլեգաները ջերմ խոսքերով ու սիրով լի մաղթանքներով։ Սոցիալական ցանցերում նրա հասցեին հնչել են առողջության, նոր ստեղծագործական հաջողությունների ու կյանքի լուսավոր էջերի մաղթանքներ։ Նոնա Սաֆարյանը շարունակում է մնալ այն դերասանուհիներից մեկը, ով կարողանում է համադրել կանացի նրբությունը, ներքին ուժն ու բեմական խորությունը։ Նրա Լալան արդեն իսկ խոստանում է դառնալ սերիալի ամենահիշվող ու քննարկվող կերպարներից մեկը։ Իսկ այսօր նրա ծննդյան օրը մնում է միայն միանալ շնորհավորանքներին ու մաղթել, որ յուրաքանչյուր նոր դեր նրան բերի նույնքան սեր, որքան նա է տալիս իր հանդիսատեսին։ Նոնա Սաֆարյանի ծննդյան օրը կարծես ևս մեկ առիթ դարձավ հիշեցնելու, թե որքան մեծ ճանապարհ է նա անցել վերջին տարիներին, թե որպես դերասանուհի, թե որպես անհատ։ Նրա յուրաքանչյուր նոր դեր ոչ միայն հերթական կերպարն է, այլ մի ամբողջ ճակատագիր, որը նա փոխանցում է հանդիսատեսին բացառիկ նրբությամբ ու ներքին ազնվությամբ։ «Հարսնաձորի լեգենդը» սերիալում Լալայի կերպարը հենց այն ծանր ու բարդ կանանցից է, որոնց ճակատագիրը սովորաբար լռում է, բայց Նոնա Սաֆարյանի խաղի շնորհիվ այդ լռությունը սկսում է խոսել։ Լալան այն կինն է, ով կորցրել է ամեն ինչ՝ տունը, ընտանիքի ջերմությունը, եղբոր վստահությունը, սակայն չի կորցրել իր արժանապատվությունը։ Նոնան կերպարի մեջ հստակ ցույց է տալիս ինչպես կարող է սերը վերածվել ուժի, իսկ ցավը նպատակակետ դարձնել արդարությունը։ Լալայի վերադարձը սերիալում միայն սյուժետային քայլ չէ, դա վերադարձ է ճշմարտության, հիշողության ու մոռացված փաստերի։ Նրա ներկայությունը նոր լարվածություն է ստեղծում պատմության մեջ, ստիպում մյուս հերոսներին վերանայել իրենց անցյալը, ընդունել սխալներն ու բախվել իրենց խղճին։ Հատկապես հուզիչ են այն տեսարանները, որտեղ Լալան հանդիպելու է Աշոտի երեխաների հետ։ Դերասանուհու խաղին հատուկ է չափի զգացումը։ Նա չի ծանրաբեռնում կերպարը ավելորդ էմոցիաներով, այլ հակառակը։ Ամեն ինչ կառուցում է հայացքի, դադարի, ձայնի, ներքին տատանումների միջոցով։ Հենց այդ պատճառով Լալան դառնում է այն կերպարը, որի ցավը հանդիսատեսը զգում է սեփական մաշկի վրա։ Ծննդյան այս օրը Նոնա Սաֆարյանի հասցեին հնչած շնորհավորանքները գալիս են ոչ միայն նրա գեղեցկության կամ ճանաչման համար, այլ առաջին հերթին նրա մարդկային որակների ու նվիրվածության համար։ Գործընկերները նրան բնութագրում են որպես պատասխանատու, լուռ աշխատող, բայց բեմում ամբողջությամբ բացվող դերասանուհի։ Նա այն մարդկանցից է, ով խոսում է իր գործով։ Նոնա Սաֆարյանն այսօր կանգնած է իր կարիերայի մի փուլում, երբ յուրաքանչյուր նոր կերպար հաստատում է նրա հասունությունն ու ստեղծագործական խորությունը։
«Հարսնաձորի լեգենդը» սերիալում Լալան ևս մեկ անգամ ապացուցում է, որ նա կարող է վստահորեն կրել ծանր դերեր և դարձնել դրանք հիշվող ու ազդեցիկ։ Այսօրը միայն ծննդյան տարեդարձ չէ, այլ նոր սկիզբ՝ նոր դերերի, նոր պատմությունների ու նոր հաղթանակների համար, և հանդիսատեսը վստահ է՝ Նոնա Սաֆարյանի լավագույն էջերը դեռ առջևում են։ Նշենք, որ սա Նոնա Սաֆարյանի և պրոդյուսեր Ելենա Արշակյանի առաջին համագործակցությունը չէ։ Նրանք առաջին անգամ համագործակցել են «Ծով աչքերի պատճառով» հեռուստասերիալում, որտեղից դերասանուհին սիրվեց հեռուստադիտողի կողմից, և կարելի է ասել, «Ծով աչքերի պատճառով» հեռուստասերիալը նրա համար դարձավ դեբյուտային, և նա միանգամից ընդունվեց ու սիրվեց հայ հասարակության կողմից, չնայած որ թատրոնում նա ներկայացումներում ընդգրկված էր դեռ վաղուց։